պետք է այցելի ավելի հեռավոր եղել, որտեղ որ առաջանում են 1 կամ 2 գիշեր գիշերանորոշությունը։ Եվ ստեղ մենք մոտենում ենք ուղղակիորեն туриզմի կայուն զարգացում կոչված վերջի տարիների տենդենցին, որը որ մեր երկրում կախված մարզից, կախված կոնկրետ բնակավայրից, դեղեր կա, որ բացահայտ այդ միտումը կա եւ туриզմի կայուն կամ դեպի կայուն գնացող զարգացման միտումը միտման մասին կարելի է խոսել, դեղեր կա, որ ցավոք սրտի այդպեսին չէ։ Եթե մենք ունենք ենթադրենք 52-ի մարզը Տաթևով, որպես կարելի ասել առանցքային, ոչ միայն ճոպանուղին, այլ նաեւ Տաթևի վանքը կամ միգուցե առաջին երկրին Տաթևի վանքը, որի համար կառուցվել է ճոպանուղին, տարիներ առաջ կացարանների համար հիմնականում туриստների կացարանները կազմակերպվում են գիշերակացերը Սիսիանում։ Հիմա հստակ հոսքանցրա դեպի Գորիս եւ ներդրումներ կան բացող հյուրանոցների քանակությունը եւ այն B&B bed and breakfast կոչված Էժան Մաչելի դեմոկրատական կացարանների տեսակը երևի թե Գորիսում ամենաակնհայտն ավույնա ուժեղ զարգացողն է։ Ես այդ թեմային լավ դիրապետում եմ, որտեղ առաջին դասընթացները B&B-ների նաև ես եմ անցկացրել եւ ոչ թե անհավատություն, այլ մարդկանց կասկածամտությունը կլինի, չի լինի, ով կգա, ինչ ղոնավ կգա, հիմա այդ ամբողջը անցել է։ Հիմա մենք նույն խնդիրը ունենք այլ մարզերում, որտեղ որ այդ B&B կոչվածը նոր են սկսում եւ մարդիկ նույն հարցն են տալիս։ Ուղղակի օգտվելով վարիթից որպես մեսիջ եւ բոլոր մյուս մարզերի մարդկանց, ովքեր որ ուզում են մտածում են, դա զարգացող է եւ զարգանում է եւ գործը ճիշտ գրագետ կազմակերպած մարդիկ չեն ուժեր, չեն կոշմանում։ Եթե մի փոքր փորձենք խոսել այն արկա խնդիրներից, որոնք որ ոչ թե չոր քննադատություն, այլ որպես զարգացման միտում, այսպես ծիլ, որը որ կարող է զարգանալ, դա Երևանում ավելի քիչ չափով, ավելի պակաս չափով, մարզերում շատ ավելի վառ եւ ընկծված կերպով, դա սպասարկման մակարդակն է, սպասարկման որակն է եւ անձնակազմի ուսուցման խնդիրներն է։ Պատճառներ կամ արդարացումներ շատ կան։ Մի կողմից տեղական մարզերի բիզնեսը ի վիճակի չի գումար ներդրելու մարդկանց վերապատրաստելու համար, բայց դրա դրական կողմը, որ հասկացող մարդը, նույն երկու հստակ օրինակ կա, որոնք որ իմ աչքի առաջ են եղել եւ նաեւ մասնակցությամբ, դա Վայքում Վայք հյուրանոցը կառուցվել է այդ туриզմի նվիրյալներից, տուրիստական туриզմի զարգացումը Վայոց ձորում նախաձեռնող մարդկանցից, Շիրակ Միքայելյանի մասին է խոսքը, որը որ ծրագրի մասնակից է եւ գործընկերներ եւ մարդը հստակ է բան արել է։ Երկրորդ օրինակը դա Ալավերդու Քեֆիլան Արմենիայից, ֆիլանս հետ աշխատում էր, հա։ Հաղպատի մոտի, այսինքն կար ռեստորան, հա, Քեֆիլան Արմենիան, այսինքն իրանք դրա մասին է խոսքը։ Հաղպատի մոտակայքում կառուցված տուրիստական հյուրանոցը կացարանը 10-11 սենյակ կարծեմ, որը որ հստակ առաջարկ է ստեղծել, այսինքն մարդիկ հասնելով Հաղպատ կարողանում են եւս 1 գիշեր ավել մնալ այնտեղ։ Այսինքն սա այն օրինակն է, որ Հայաստանում դա հնարավոր չի, հնարավոր է, անող է անում է, պարզապես տեղեր կան, որ դեպի սկսել են սննդի օբյեկտից, հա, իր ռեստորանից սկսել են եւ ինքը դեպի հյուրանոց զարգացրել է ճիշտ ապշում։ Էլի լավ դրական օրինակներ կարելի է բերել, խոսքը ինչի մասին է, որ ամեն տեղը ճիշտ գրագետ մոտեցման դեպքում արդյունքը ակնհայտ է եւ արդյունքը գալիս է։ Եվ այդ առումով մենք բացառություն չենք քերջի նորից հեծանիվ հայտնագործել, կան մոդելներ, կան բիզնես սխեմաներ, որոնք որ աշխատում են Հայաստանում եւ մենք նույն փորձը հիմա փորձում ենք նույն աշտարակում իրականացնել, բայց դեռ հարցի պատասխանից դուրս արդեն, եթե հնարավորություն ունենք խոսեմ դրա մասին։ Եթե խոսենք զարգացման մակարդակից, ապա հակաբարաբար պետք է համեմատենք հա տարբեր ժամանակաշրջաններ մեր նոր անկախ Հայաստանի պատմության մեջ, թե ինչպես է զարգացումը եղել եւ բնականաբար միայն աճ կարող եմ նշել, որ միայն աճ է գրանցվել այս անցած տարիների ընթացքում, եթե գնահատենք աճ եղել է, թե չէ, դրական է դինամիկան, թե ոչ։ Իսկ ինչ վերաբերվում է ընդհանուր առմամբ զարգացվածությանը, իհարկե
բավական տարբերություն 2000-ական թվականների բավական փոփոխությունները են եղել, ես դա կարող եմ նշել թե օրենսդրական մակարդակով եւ թե ենթակառուցվածքային մակարդակով, որովհետեւ շատ կարևոր է, որպեսզի պետությունը համահունչ գնա արկա խնդիրներին, համանուան տուրիստական խնդիրներին, աշխարհը փոփոխվում է եւ ժամանակին ճիշտ օրենսդրական որոշումներ ընդունելու առումով դա նույնպես նախընտրում է եւ նպաստում է տուրիզմի զարգացմանը։